Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր Սերոբ Գասպարյանի դատավարությունն է եւ մեր կոչը բոլոր մեր հայրենակիցներին, որ միանան մեր եղբորը եւ նրա ազատության համար կոչ անենք, որ Սերոբ Գասպարյանը, մեր հրամանատարը Սև Հովազի, լինի մեր հետ դրսում, որովհետեւ իրապես հրամանատարներ մեզ պետք են։ Հիմա 30 րոպեից դատավարությունը կսկսվի Կոտայքի մարզ Աբովյան քաղաքում, հենց դատարանի առջև հավաքված են մեր Հովազի եւ մեր հայրենակիցները, Հովազի տղեկը, եւ իմ կոչը բոլոր մեր հայրենակիցներին, որ լինել այս պահին Աբովյանում ու լինել Սերոբ Գասպարյանի մեր հրամանատարի կողքին, որովհետև այն աբսուրդը, այն ամեն ինչ, որ մենք այսօր ապրում ենք, դա շատ աննորմալ երևույթ է։ Ինձ թվում է դատավոր Գագիկ Հարությունյանը կհասկանա, որ չի կարելի հերոսներին դատել, որտեղ այդ հերոսները պահել են 30 տարի այդ երկիրը, եւ այդ դատավորը կհասկանա, որ եթե հերոսներին դատեն, վաղը իր որդիները չեն ունենա պետություն, չեն ունենա սահման, չեն ունենա Հայաստանի քաղաքացիություն, որովհետեւ եթե այս տեմպերով գնում ես ամեն ինչը, սա տանում է կործանմանի։ Ես չեմ կարող պատկերացնել, սիրելի հայրենակից, ոնց կարելի է հերոսի եղբորը, որ ընտանիքով զոհվել են հանուն հայրենիքի, ընտանիքով զոհվել են եւ մի մարդ, որ 30 տարի Սերոբ Գասպարյանը եղել է կռվի դաշտում, եղել է սահմանում ու այսօր այդ տեսակ անձնավորությունը սինչու գործերով փորձում են ինչ-որ բան սարքել։ Ես ձեզ միշտ ասում եմ, սիրելի հայրենակիցներ, որ սա մեծ ծրագիր է, բոլոր առաջ տղաներին կամ սպանում են, կամ երկրից հանում են, կամ այս ձևի գործեր են սարքում եւ նստացնում են։ Մի պահ ուզում եմ հասկանամ ինչ է արել Սերոբ Գասպարյանը, որ հիմա փորձում են այդ մարդուն ինչ-որ դատեն։ Ես չեմ կարող պատկերացնել ոնց կարելի է հայրենիքի պաշտպանին դատեն։ Ես չեմ կարող պատկերացնել, որ մի մարդ աղբեր է կորցրել եւ որդի է կորցրել, աղբոր որդի է կորցրել այդ անձին դատեն։ Ես չեմ կարող հասկանամ այդ քննիչին, ես քննիչով հետաքրքրվեցի, որ նա դաժե դատարանից չի ունեցել ոչ մի օրինական փաստաթուղթ, որ կարողանա ինչ-որ մի բառ, ինչ-որ մի տառ Սերոբ Գասպարյանի վրա գրելու եւ նա դաժե փախել է դատարանից, որ չի կարողացել ապացույցներ անել։ Ես ուզում եմ հասկանամ այդ քննիչ կոչվածի, լավ, դու հայ ես, երբ որ այդ անօրինական թղթերը կամ այդ երկու հոգի թափթփուկ եկել էին քնչական եւ բողոք էին գրում, հա, վրոդի, չէր հետաքրքրվել դու քննիչներով, թե ումն ես ուզում, ում վրան ես ուզում գործը սարքես։ Այ հիմար դու չես պատկերացնում, որ այդ տղեկն են ձեր ընտանիքը պահել, այդ տղեկն են, որ այսօր դուք դառել եք քննիչ եւ դատավոր, այդ տղեկի այրան գնով եք դուք մնացել այս ամեն ինչը։ Դուք չեք պատկերացնում, որ այդ տղեկին դուք դատելով եկուց այդ նույն թուրքը գալու է եւ ձեր տունը մտնի։ Դուք դա չեք պատկերացնում։ Ու այսօր փորձում եք հերոս տղեկին դատել։ Դրա համար մեր հայրենակիցներին ես խնդրում եմ, որ չթողեք սաս բաները կրկնվի։ Սա մի մեծ ծրագիր է, սա մի մեծ սիրելի հայրենակից, մի մեծ առևտուր է, որ եղել է մեր երկրի, մեր երկրի մեջ վաճառել են։ Այս անձերը, այս Փաշուղլու տեսակը փորձել է մեր երկիրը վաճառին։ Իհարկե Փաշուղլու հետևը կան, Փաշուղլին ամենամեծ մարիոնետն է, բայց փորձել են նրանք վաճառել մեր երկիրը եւ նրանց մոտ ստացվել է մեր լռությունով։ Ես ինչի համար եմ ասում, որ ես հենց այս գիրքը ես շատ եմ սիրում, այս տղեկի ես շատ եմ սիրում, սրանք ամենամեծ օրինակներն են։ Ու ես Նիկոլ Փաշուղլին ասում եմ, բոզի տղա, չփորձես մեր հերոսներին դատես, չփորձես մտնես մեր հերոսների տունը, չփորձես մտնել մեր հերոսների տունը, կներեք Հիմա ինձ զանգում են դատարանի
դադարանի մոտից ես փորձեմ հեսա կապնվել մեր եղբոր հետ, որ ունենանք ուղիղ եթեր դադարանում, թե ինչ է կատարվում։ Ալո, հա, որտեղ ես ախպերս։ Հա, ուրեմն միացի իմ ուղիղ եթերում, ես ուղիղ եթեր եմ, մի պահ միացի, մի հատ փորձենք հասկանանք ինչ է կատարվում այդտեղ, հետո նոր արդեն դադարանից երբ որ դուրս կգնաս կզանգես էլի, մտի իմ եթերը։ Լավ։ Հիմա կմիանանք սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերով Աբովյանի դադարանում հասկանանք ինչ է կատարվում, դադելով հերոսի եղբորը, դադելով ազատամարտիկին, փորձելով սուտ վկայություններ տալ, ոչ մի իրավունք, ոչ մի իրավական թուղթ չեն կարողացել ապացուցել մինչև այսօր 5 ամիս փագելով այդ հզոր տղեկին, այս բոզի տղեկը ու փորձում են մեր երկիրը նվիրել այս թուրքերին, մի րոպե, սիրելի հայրենակիցներ ջան, մի վայրկյան։ Սմբաճես ընդունել եմ արդեն եղբայր հայցը վերցրու եւ մտի ուղիղ եթեր, հասկանանք ինչ է կատարում հիմա դադարանում։ Ես չեմ կարող հասկանալ, որ մի դատավորը դրա համար ես Գագիկ Հարությունյանին խորհուրդ կտամ, որ հեռու մնալ այդ ձևի տղեկից, փորձել դատել, որտեղ Դադաստանը օրը շատ մեծ է լինելու։ Դատողներին, ով որ կփորձի մեր հերոսներին, մեր հոգևոր աղբերներին, մեր կրված տղեկին դատել, ես էլ եմ ասում, այս գիրքը ես շատ եմ սիրում։ Այս Սողոմոն Թելերյանի գիրքը ես շատ եմ սիրում։ Ով իզև ուզում է թող հասկանա։ Սմբաճան դու ուղիղ եթերում ես եղբայր, բարի օր։ Բարի օր Հարությանը։ Սմբաճան ինչ վիճակալ եմ, ասեմ երկու բան հասկանանք այդտեղ։ Ուրեմն օբշի աղբերները հավաքվել են։ Ահա։ Սիստեմ օբշի, նայեք ժողովուրդ ջան։ Եկել ենք աջակցություն մեր աղբորը։ Նվիրել հայ տեսակին ուզում են դատեն։ Եկել ենք աջակցենք։ Ու պահանջենք ու ոչ միայն պահանջենք, նաև ազատենք։ Սմբաճան մի հատ հարց ունեմ, այդտեղ ոստիկաններ կամ ինչ-որ ոստիկանական ուժ կամ ինչ-որ խնդիր, ինչ-որ բան, ինչ իրավիճակ է պահին։ Ոստիկանական ուժերից մարդ չկա։ Խախանդ է, հա, ամեն ինչ խախանդ է։ Հանգիստ նորմալ։ Ուրեմն իմ կոչը մեր եղբայրներին, մեր հայրենակիցներին, որ պահանջատերը լինեք, չթողնելով Սերոբ Գասպարյանին, մեր հերոսի աղբորը, մեր աղբորը դատելու, իմ կոչը մեր հայրենակիցներին, որ հիմա դադարանում են կանգնած, որ լինեն շատ հանգիստ, բայց շատ մարտական, որովհետև մենք չենք թողնի սատանայի առաքյալները, մենք ծնկի չենք կա նրանց առաջ, ես իմ կոչը ասում եմ եւ ասում եմ տղեկ հզոր եղեք, չվախենաք ոչ մեկից, եթե այսօր մենք թողնենք մեր հայրենակիցներին կոչը, եթե մենք թողենք այսօր մեր հերոսներին դատեն, հաջորդը մենք ենք, մենք դա իրավունք չենք տալի եւ իրավունք չենք տալի բոլորի տղեկին, որ մեր հերոսներին դատեն, նրանք այդ իրավունքը չունեն, թե աշխարհի ձևով, թե հոգևոր ձևով նրանք այդ իշխանությունը չունեն եւ մենք պահանջելու ենք արդարություն, ասում է հիվանդանումը, բայց չի մահանում։ Եղբայրը շարունակի, ինչ կուզես ասել։ Մի կես ժամից կսկսվի դատավարությունը, կմտնենք ներս։ Դուրս գանք արդեն կասենք ինչ որոշում ենք կայացրել։ Ուստ այդմ շարժվենք առաջ։ 30 րոպեից սկսում է դատը, ճիշտ եմ հասկացել, Սմբաճան։ Այո։ Լավ։ Ուրեմն Աստված բերեք, լավ եղեք եղբայրս, հզոր, մենք կկապնվենք 30 րոպեից, ես քեզ հիմա եթերից դուրս հանեմ, ես շարունակեմ, թե ինչ-որ մարդիկ կան, որ կուզեն բան ասեն, աղբերս այդտեղ կողքին, ինչ-որ տղեկ կան, ասելու բան։ Կարևորը ներկայացնում Հայաստանի աստվածական արվեստագետների միության հիմնադիր նախագահն եմ, բանաստեղծ արձակագիր, միակ կոչսը միավորումը հայ ազգի լավագույն տեսակի դա է եւ յուրաքանչյուրս պետք է պարտավորվածություն ունենանք մեր մեջ, յուրաքանչյուր ազգային տեսակի պահպանումը եւ իր կողքին կանգնելը դա է կոչը։ Եվ միասին հաղթանակը մերն է, լավագույնները պետք է միշտ հաղթող լինենք։ Ես համոզված եմ, որ սա ի օգուտ մեզ է լինելու։
Եղբայրս, մենք պետք է այսպես շարունակենք, որովհետև այս տեսակ բոզիտողություն մենք թույլ չենք տա, որ սատանայի առաքյալները մեր հերոսներին կարողանան ինչ-որ ձև փակելու, սա միասնություն է լինելու եւ սա շարունակական է լինելու։ Սերոբ Գասպարյանի ազատությունով մենք փորձելու ենք բոլոր մեր եղբայրների ազատությունը բարձրաձայնենք եւ ես միշտ ասում եմ, այդ մեր նշանաբանները նվիրյալները պետք է իրար կողք կանգնելով, մեկս մյուսի ձեռը բռնելով, մենք պետք է առաջ գնանք եւ հասնենք հաղթանակի։ Եթե ապի ուրեմն պետք է կարողանա նաև արշևորի իր հերոսների եւ իր արշանի գնահատականը փոխանցի, դա է առաջնակարգ իմ այստեղ գտնվելու հիմնական պահանջը եւ մեր պահանջը միասնությունն է եւ մեր եղբորը, մեր ընկերոջը ազատումը։ Պետք է արդարությունը ի վերջո հաղթանակի։ Այո, եղբայրջան, Սմբատջան, կան եղբայրներ ունեն խոսք։ Չէ, ախպերս, չէ, դեռ չէ։ Ուրեմն Բայց ընթացքում փորձեք, եթե եղբայրներ գլեն խոսելու, արձագանքելու, մեր եթերը դեռ եթերում է, կարող ես միացած մնաս, կարող ես ես քեզ անջատեմ, ոնց ես ցանկանում։ անջատենք ավելի լավ, հա։ Լավ, ուրեմն Աստված օգնի կապում հետ Սմբատջան, մենք խոսենք էլ իրար հետ։ Այո, սիրելի հայրենակիցներ, նվիրյալները չեն դավանափոխվում, ես ցույց եմ, որ մեր հայրենակիցը, դատավորը Գագիկը իրան շատ կոռեկտ կպահի, հասկանալով, որ ում հետ գործ ունի, մարդ, որը տվել է եղբորը մեր հողի համար, որը եղբոր որդին տրվել է մեր համար, որ մենք մնանք հայ, ու այսօր ես չեմ ուզում պատկերացնեմ, որ դատավորը իր ձեռքը կբռնի, ինչ-որ մուրճը վերցնելով իր ձեռքը ու փորձի մեր հերոսի եղբորը կռված ազատամարտիկին դատի։ Ես չեմ կարող դա պատկերացնեմ, ես էլ եմ ասում, չտա Աստված, որ դա այդպես լինի։ Ես նորից եմ ասում, ես սիրում եմ այս գիրքի հեղինակներին, ես միշտ այս գիրքը ցույց եմ տալու, սա օրինական գիրք է, սա ինչ-որ թաքուն տպադրած գիրք չի, որտեղ այս տղեկն էին վրեժխնդրությունը առան այն մարդկանցից, որ իրանց հարազատներին սպանել էին, իրանց հարազատներին, իրանց երկիրը ծախել էին, այս ջարդը, այս պահը շատ ծանոթ պահը, ոնց որ մի քանի տարի առաջ Արցախում դա իրականացավ, այս ժողովրդի պահը, ու այսօր փորձեն այս ձև դատարաններում կամ ինչ-որ տեղերում փորձեն մեր հերոսներին ուղղակի փակի տակ պահեն կամ ոչնչացնեն, ես ուզում եմ մի բան ասել, որ 30 տարի Ռոստամը կռվելով չկարողացավ ոչ մի թուրք ասքյար խփել Սև Հովազդի ջոգատի տղաներին, այո, մենք ունեցել ենք զոհեր, բայց Ռոստամ Գասպարյանը 30 տարի կռվելով ու եկավ, երբ որ 44 օրվա պատերազմը, ես ուզում եմ մի բան բարձրաձայնեմ, որ մեր հայրենակիցները իմանան, որ Ռոստամի պես հզոր տղեն այդ բայրակտարը ոնց կարող էր 50-100 մետր մի կողմ կանգնած զորքը, 100 հոգանոց զորքը չմտավ բայրակտարը չմտավ այդ զորքի մեջ եւ եկավ հենց 3 հոգու մեջ մտավ այդ բայրակտարը, որը դա աբսուրդ էր, այո, թշնամին մեր տնից է, ես դա բարձրաձայնում եմ, դա իմ կարծիքն է եւ ես հենց այդպես էլ մտածում եմ, որտեվ այսօր որ փորձում ենք բոլորս մեր հայրենակիցներով ասել, որ Նիկոլ Փաշինյանին նա թուրքահպատակ գործողություններ անում, եթե նա այսօր 3 տարի, 4 տարի առաջ 5000 հոգու ուղղակի բերեց ու երրաբլուրը լցեց, նրա համար մնացած 5000-ը էլի նույն ձև պտինի, ոնց որ իր կինը Աննա Հակոբյան կոչված օրնիկը, որ ասեց հանուն ինչի, հանուն ոչինչի, նշանակում է մեր տղեկը մահացան հանուն ոչինչի ու այսօր շատերը դուք հայրենակիցներ լռում եք, այսօր նույնը կատարվելու է, ես ոնց հասկացա Հայաստանում այսօր եղել է վայրենի տրիվոգ, ռայոններից ինձ զանգեցին, ասացին, որ վայրենի տրիվոգ ա եղել դպրոցներում եւ ռայոններում, ես ասել եմ, հիմա էլ եմ ասում, որ շուտով լինելու է, դրա համար այսօր Նիկոլ Փաշինյանի տեսակը փորձում է
մարդկանց, ով որ բարձրաձայնում են լրացնել կամ ինչ-որ թղթերով սարքել երկրներում տարբեր փագիտակ պահել, Նիկոլ Փաշինյանին փորձում է հզոր տղեկին այսօր պահել փագիտակ, որտեղ նա ունի մի առաքելություն վերջնականորեն տալու Հայաստանի Հանրապետությունը թուրքերին, ես չեմ կարող ուրիշ ձև մեկնաբանեմ, ինչ կարող է լավը լինել, եթե այս կանցով տվել ենք, եթե ուզում ես սահմանա Ադրբեջանը ինչ որ խոսում է Նիկոլ Փաշինյանը Փաշինյան բառը դրան չի հասնում, Յան ազգանուն նրան չի հասնում այդ բոզիտաղուն, նա իրականացնում է այսօր։ Հիմի ինչ է իրան պետք, փագելով մեր տղեկին, փագելով սպանելով մեր հերոսներին, որտեղ նա այդ գործողությունը, այդ առևտուրը պետք է մինչև վերջ կայանա, սպանելու է, ես չգիտեմ, քանի հազար երեխա դեռ, որովհետև եթե նրա մոտ ստացվեց փոխել սահմանադրությունը, դա նշանակում է մենք հանձնվելու ենք, որտեղ ես չեմ կարող պատկերացնել, թե այդ սահմանադրությունը ինչ պետք է գրի, որ ցենք չկա մեջը գրած, ցենք ինչ պետք է ինքը ավելացնի, մեկը չկա հարց կա այդ բոզի տղա Նիկոլ Փաշինյանն ասելով լսի արա բոզի տղա, այդ սահմանադրությունը որ հիմա գրված է, հա, այս գիրքը որ գրված է, դու հիմա ինչ ես ավելացնելու, սահման ես ավելացնելու, թե սահման ես պակասացնելու, մի հատ այդ հարցը տվեք այդ բոզի տղին, ոնց որ իմ հայրենը ինքը չի կարող հասկանալ, դու կուլտուրական հայրենով իրան ասեք այդ որ հիմի դու օրես գիրք ես ուզում փոխել, սահմանադրություն ես ուզում փոխել, քո պես բոզի տղեկի հետ, ինչ ես ուզում անել, մեզի ծրա լավը որն է, ծովից ծով Հայաստանն ենք հետ բերելու, գցենք Արցախն ենք հետ բերելու, այդ հազարավոր մեր եղբայրների մարմիններն ենք հետ բերելու, հարց տվեք, դա մեջը կա թե չկա, եթե դա մեջը չկա, էլի կլուբնիկը ասելու կամ չգիտեմ հեծանի ֆակշելու, թե վեկալ իրակ կնգա համապատասխան տեղը մտցնի էդի, մեզի պետք չէ դի, եթե պետք է փոխի եւ էսի մենք չունենանք, մեզի պետք չէ սահմանադրությունը, վերցնենք գրի ինչ անենք, թե գրումա որ ավելի փոքրնանք, թե գրումա որ Արմավիրի մարզը լինելու է Արևմտյան Հայաստանը, դուք հասկանում եք, թե գրելու է, որ մենք էլ պահանջ չունենք ցեղասպանություն, միլիոն ու կեսն էլ մեկը էշի վրան դեմախտ Մերսեդես ու Մայբախ չկար, էշի վրան մեր պապիկը Պավարոտի վրան գնաց ընկավ, մեկը Սարոցի վրան տատին կով կթելուց կովը խփեց մեռավ, այս տեսակ բոզի տղան այդ սահմանադրությունն ալում դնի մեր դեմ, որ մենք կորցնենք այն ինչ որ դեռ լպահել եք, հասած չագերտավոր, դա է ուզում ջնջի, ես ասել եմ Ծիծեռնագաբերդը հիշեք այս եթերը, Ծիծեռնագաբերդը քանդելու են եւ կապուտ շենք են սարքել։ Ես գիտեմ ինչ եմ արեմ ասում կապուտ շենք։ Հիշեք այս օրը։ Ու այսօր սրա նման տեսակը որ փոխում է սահմանադրություն, լավ մեկը չկա բարձրաձայնի։ Ինչի՞ է փոխում այդ սահմանադրությունը։ Ի՞նչն է տալու մեզ օգուտ։ Ինչ։ Խաղաղ ապրելու 29000 օրինական Հայաստանի մեր երկիրը ուր է այդ գիրքը լմի րոպե էլի։ Այս գրքի հեղինակի ես պետք է ես երկուրը մի վարքյան էլի էլի հայրենիք մեկ վարքյան ես մի հատ բան մտի ցույց տամ այս գրքի հեղինակը այն գործողությունները որ արին այդ մարդիկ երկար 30 տարվա գործ ես երևի վաղը կամ միսօրը խնդրեմ որ այդ մարդու հետ ես մտնեմ եթեր ես ուզում եմ հարց տալ այս քարտեզները օրինական այս գրառումները որ պետական ստորագրություններ են այսի Վազգեն Սարգսյանն ու Դեմիրճյանը գիտեին Դրա համար էլ գլուխները կերան, դրա համար էլ մնացած Մոնթեի գլուխը կերան, մնացած մեր աղբերների գլուխները կերան ու սարքեցին որոդի թուրքն է խփել, արա թուրքը մեր հերոսին չի կարա խփի, ես չեմ հավատում, որ թուրքը կարա մեր հերոսին խփի, մեր կրված տղեկին խփի, հլստ այդ սերտիֆիկատները նայեք, այս սրա մասին գիտեր Ռոստամ Գասպարյանը, այս սրա մասին լսել է Ռոստամ Գասպարյանի եղբայր Սերոբ Գասպարյանը, դրա համար հիմա բռնը սինչու գործ են սարքել գլխին Այս է խնդիրը, որ մենք բոլորս լռում ենք, հենց այս է մեր խնդիրը, որ մենք բոլորս լռում ենք, ասում ենք դելավ դեմի Սերոբին տարան, հաջորդը դու ես, այն ժամանակ, կրվի ժամանակ 15 թվին, երբ որ թուրքը մտել է ինչ-որ մի ռայոն, հա, այն մյուս ռայոնի մարդիկ ասեն դելավ դեսի մենակ այն ռայոնն է, ոչինչ, դելավ դեմի մենակ Արցախը տան, երեխեցել Արցախ չի տարայի, դուք հասկանում եք, որ թուրքի լամուկը եկե մտել է ջերմուկի 20%-ը մխրշվելով մեջը, այսօր սպասում է ստարտի։ Ես ասեմ, ջերմուկից մտնելու է։ Մեկը հարց չի տալը ջերմուկ եք այդում, լավ գնում եք հանգստանալու։ Հələ մի քիչ ուղղակի վերև գնացեք, հələ տնամ ձեզ կթողել,
Չէ թողնի, որտեվ թուրքը նստած է ջերմուկի գլխին։ Ամենաբարձր դիրքերը իր ձեռքում է այսօր։ Ու առնվազն 30-ից 40 րոպեդու նա մտնելու է Երևան, իրանց ասած Երևանը մտնելու եւ իրանց ասած այդ բիզիմդիլը անելու։ Նրանք մեզ բերել են վերջնական կապիտուլյացիա, սա է խնդիրը։ Ոնց լավ ուզում եմ հասկանամ, Սերոփը ինչ էր արել բռնի նստրեք, բոզի տղեկ։ Ինչ էր արել։ Ուզում եմ մի հատ էլ հասկանամ, Ռոստամը ջոկատի հետ լինելով 50 մետր հեռավորություն, եթե ոչ մոտիկ ավելի, ոնց կարա Բայրակթարը գնա 3 հոգու խփի, եթե ոչ զորքի խփեր։ Եթե աշխատել էր ռազմետկեն ասում են զորք կա, ուրեմն պետք է մխրժվել այդ Բայրակթարը զորքի մեջ։ Բայց եկավ ու մխրժվավ Ռոստամ Գասպարյանի եւ իր որդու, մեկ էլ մեր դոկտորի ով էր այդ նավոտկեն տվել։ Այդ ինչ ռազմետչիկ էր, որ տենում է 50 մետր ենկոմ կանգնած զորքը եւ 50 մետր կանգնած ենկոմ Ռոստամ Գասպարյանը։ Ու այսօր մենք այս ամեն ինչը հանդուրժում ենք։ Այդքանից հետո ունենում ենք այս ձևի այս տեսակ զոհեր ու այսքանից հետո բռնում իրանց հարազատներին են դատում։ Ու մենք լռում ենք։ Շատերս դուսն ենք կամարադ ասում ենք մեզի պետքա որ կարևորը վիզայարի տոմսը կա, կարևորը քյաբաբ խորովածը կա, տարին մեկ անգամ, երկու անգամ եթում եմ եղբայր։ Սերոփի խոսքերը, երբ որ Ավստրիայում մենք ունեցանք հանդիպում, ասեց մենք 30 տարի ձեր տան պահակներն ենք եղել։ Այ այսօր որ մենք Եվրոպայում մեզ լավ ենք զգում, աշխարհում մենք լավ ենք զգում, այդ տղեկն են պահել մեր տունը։ Այ որ այսօր վիզերը դեր հլվոր կոչվում է Հայաստանի Հանրապետություն, դու գնում ես եւ քո պապերի, տատերի եւ հարազատների գերեզմանը խունգ ես ծխում, այս տղեկի այրան գնով ես դու եթում, մի մոռացի դի, ինչ ես լռում։ Արա լավ դու, ես տղեկի հետ եմ ուզում խոսամ, տղեկ, ինչից եք վախենում։ Այդ 100 հոգի բոնզի տղեկից եք վախենում։ Նույնիսկ ինտերնետն ես կապը ձեր չի աշխատում, որ վերցնեք ասեք Նիկոլ դու բոզի տղա ես, ես չեմ ընդունում այդ քո ասած ոչ մի բանը, ոնց կարա պարտված հրամանատարը էլի ընտրվի, ոնց կարա այդ ազգը պարտված բոզի տղուն բերելի դնի բոզի տղության գործի վրա, ոնց կարան, ոնց որ բոզության բաղ բռնես բերես էլի դնես պաշտոնի, էլի նույն բոզությունն անելու, ոնց Նրանք այս կանն ենք կորցնենք, այս կանը կորցնենք ու մենք լռենք։ 10 միլիոնից ավել հայ ասում են մենք գիտես ով ենք մենք, որ մի հատ հերոսի աղբոր չեն կարում կողը կայրենք ու հասենք արա, ես ինչ ես անում։ Ով ենք մենք, որ Արցախը հանձնեց, մի տարի առաջ ասում էր Արցախը դա Հայաստանի Հանրապետության մի մասն է, հետո ասում է մեզի բա դա պետք էր։ Ու մենք բոլորս լռում ենք, արա լավ, ինքնա շիզոֆրոնիկի տեղ դրեմ ես, թե մենք ենք իրոք այդ օրին հասել։ Այն ես ասում եմ, այդ բոզի տղեն դեբիլ չի, ինքը ուժեղ մարիոնետ է, որը սատկելու է իր կնգայդ, որ մարդիկ դաժե քաղաքական գործիչներ ասում են, արա թող գնա, թող հանգիստ գնա, ես դրա դեմ եմ, ոչ, Նիկոլ, դու չես էթալու, դու պետք է սատկես, այ բոզի տղա, ես չեմ վախում իմ խոսքերից։ Ես էլի եմ ասում, այս գրքին, այս գիրքը շատ, ես սիրահարված եմ, ես բոլորիդ խորհուրդ կտամ կարդալ մեր այս գիրքը։ Ուր է թա 5000 հոգի սպանա, ուր է թաս, Նիկոլ, ուր է թաս, ես այդ քաղաքական գործիչներին հարց եմ տալեմ, հələ մի րոպե ընկեր, ուր պետք է թա Նիկոլ իր կնգայդ, ուր, ինքը ասելու բան չունի, ինքը ասելու բան ունի, ես իմ աղբոր համար հարց եմ տալու, իմ փոքր աղբերս, որ գնացել է, ինչի է մահացել, հրամանատարին ով խփեց, բոզի տղա, ուր է ձեր ռազմետկեն, պետք է դու պատասխան տաս, թե չէ, մնացած աղբերներին ով է խփել 5000 հոգի լցեցիր Երապլուրը ով է խփել, ու այսօր քաղաքական գործիչներն ասում աղբերպես թող գնա, ոչ, ինքը չի էթալու, ինքը պետք է մնա պատասխան տա ու հրապարակում ինքը պետք է իր պատասխանը ստանա, հրապարականորեն որ ազգը տենա Դավաճանին ինչ ձև են քերթն, էթա ուր պետք է էթա, ինքը չի էթալու, ինքը պետք է մնա պատասխան տա այդ բոզի տղեն, այսքան այրուն երկինքա բարձացել Այսքան անմեղ տղեկի սպանելով բոլորդ լռում եք, բոլորդ, զոհվածներին հանեց 20,000 ընտանիքներին փող տվեց 200,000 թե 150,000 դրամ էր փողա տալի, բոլորը լռում են, ու այսօր հերոսներ են դատում, ու այսօր այն աղբերներն են դատում, որ ձեր երկրի պահակներն են եղել, կոպիտ ասած,
Այն աղբերներն որ ձեր երեխեքի համար են կռվել, որ այսօր դուք կարող եք ապրեք։ Ու այսօր 10 միլիոնը լռում է, թե ձեր ինտերնետները չի աշխատում։ Ուրիշ վաղ, երբ որ խոսում եք ամենաուժեղ քաղաքաբաներն եք, լուծողներն եք, մի բանից խոսում եք 10 բան, խոսում եք, կարող ասում եք օրինակ սրա գաղափարին։ Բան մտեք ձեր անհնազանդությունը ասեք բոզի տղա, պատասխան տու ես ամեն ինչ մար, ուր են։ Ուրա։ Որ մեկի տնտանիքի կամ աղբոր, հորողբոր կամ մորքուրի տունը զոհ չի եղել։ Բա ուրա ձեր հայի թասիբը։ Ես հիշում եմ մի վաղ, երբ որ մի հատ աղբոր էին սպանում կամ ինչ-որ մի բան եմ վենդետ էր ելնում։ Յուգու ռայոնից ռայոն։ 5000-ի փռեց բոզի տղեն հողի տակը ոչ մի վենդետ չեղավ։ Բոլորը լռեցին, ոնց որ թե համաձայն են այդ ամեն ինչին։ Ոնց որ թե մենք ուզում ենք մենք ոնց որ գիտեք ի՞նչ իմ մոտ մեկ ես գիտեմ ուզում եմ հասկանամ ոնց որ մենք չենք ուզում լինել հայ։ Էլ չենք ուզում ունենալ պետություն։ Ոնց որ դա բերա դարեց Հայաստանը մեր համար։ Լռությունը համաձայնության նշան է, սիրելիս, եթե դու չգիտես։ Ոչ հոգևորներն են տեղը, ոչ քաղաքական գործիչներն են տեղը, ոչ մեկ իր տեղում չի։ Ռուլը կորցրած է, ռագատկեքը ջարդած մեքենան էթմա դեպի ձորը։ Ու այսօր այս վիճակն ենք հայտնվել։ Ինչի համար։ Ոչ թե նրանք էին մեղավոր, նրանք գործողներն էին։ Այ մեղավորը մենք ենք, որ թույլ ենք տվել տեսակ բոզի տղեկին, որ երկիրը կառավարեն ու պատասխան չենք ուզել։ Քանի դուք պատասխան չուզեք, այնքան դատվելու են, այնքան սպանվելու են, այնքան մորթվելու են, մինչև վերջնականորեն փրկվի այս ամեն ինչը։ Սպասեք ապրիլի 24-ը, խայտարակություն է լինելու։ Հələ տենանք ապրիլի 24-ին Նիկոլ Փաշինյանն ասելու է Եղեռնի մասին։ Իհարկե ոչ։ Նա փորձում է արագ ձևով մաքրել այս ամեն ինչը։ Ու մենք լռում ենք։ Լռեք, դատվեք, սպանվեք, մորթվեք։ Նրանք էլ փողերը կվեկալեն, անմայր կեթան իրանց համար լավ գվկան։ Դուք էլ հերվից հեռու կլացեք, կկարոտեք ձեր գերեզմաններին։ Ուր են արցախցիները։ 150,000 հոգի արցախցի։ Ուր են ձեր գերեզմանները, ուր են ձեր եկեղեցիները։ 150,000 արցախցի։ Դուք պատկերացնում եք, որ 150,000-ից 50,000-ը հիմա գա հրապարակի դեմը կանգնի։ Հարց տա։ Նիկոլ Փաշինյանի, ուր են մեր եկեղեցիները։ Ուր է մեր տունը։ 150,000-ը լռում է։ Հայաստանցիներից ասում է արցախցիներ մեղավոր, արցախցին ասում է հայաստանցի։ Այս է, մեկս մյուսին մենակ սա որ ասենք, արա դες ինչ է խոսում։ Էս ինչ է մեղադրում։ 150,000 հոգի արցախցի, դու տուն չունեք։ Ձեր տունը վեկալել է, ձեր երեխեքին սպանել է, դուք ձեր երեխու, հոր, մոր գերեզմանը չեք կարող այսօր եթակ։ Պղծել է ձեր գերեզմանը Նիկոլ Փաշինյանին։ Ասեմ ոնց։ Տալով Ադրբեջանցուն, Ադրբեջանցի հետո գալի կբալ թե վեկալում քանդում է ձեր գերեզմանը։ Էսա հայի թասիբը։ Էսա հայի տեսակը։ Ու ոչ մեկը հրապարակում չի կայնում ասի 50,000, 150-ից ասում եմ 1/3-ը հանում եմ 50,000 թողա կանգնի։ Ու տենանք էլ իշքան Երևանից ու ռայոններից մարդկանց ասեն լավ, Նիկոլ պատասխան տու սրա համար։ Այս վիդեոները բացեն ասեն, ասում էր 18 թվին ասում էր բոսի տղա, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Հիմա ասում է բա մեզ պետք էր էդի։ Դա եղել է Ադրբեջանի, ես չգիտեմ, կամ մենք ենք գժվել ճիշտ չէ, կամ այդ գիժ իրոք մեզի գժի տեղա դնում, մենք համաձայնում ենք, մենք գիժ ենք։ Ու սփյուռքը նստած լսում է, ու որևէ մեկ իր հեռախոսը չի վեկալում, ասի, արա բոզի տղա, էսում ես խափում, արա։ Էսում ես խափում, արա, էսում ես գժի տեղ դնեմ։ Բոլորը լռում են։ Մտնում ես TikTok, մենակ Վարդու չգիտեմ ինչ են ուզում։ Հետո ասում են Հայաստան հայրենիք չկա, ոչ մեկ ոդի չկայնա։ Հետո ես կայնել եմ։ Հենա կայնողները կան, կամ չկան։ Կայնողները կան, բերդում են։ Հենց մի դադնա Սերոփի։ Բա դուք կայնեք։ Իսկական հրամանատարին տարեք օխել են բերդը։ Ո՞վ է կայնելու հրամանատարի կողին։ Ես կայնած եմ։ Բայց Սփյուռք, իմ հայրենակից ինչի՞ չես կանգնում։ Ինչի՞ չես քո ձենը բարձրացնում։ Ուր են այդ համայնքները, որ այս տարիներ արդեն 7 տարի ասում եմ, ուր են համայնքները։
Համայնքները պետք է այսօր դեսպանատների դռները ջարդելու ասեն, արա լսեք ձեզ ինչ եմ ասում։ Այս ինչը ձեր աննասուն ղեկավարը ասում։ Ես մի կոչ եմ անում բոլոր աշխարհի համայնքի տղեկին ասեմ, տղեկ, հələ մի հատ հավաքվեք, թողեք այդ նարդին ու մեկ էլ մյուսը։ Հələ մի հատ արեք հավաքվեք, տենանք լե, այս ինչա կատարվում։ Ամեն քաղաք, ամեն երկիր թողը հավաքվի հայրենակիցների հետ։ Ու գնան դեսպանատուն ասեն, պարոն դեսպան, այս դժի ծնունդը, որ ասես բաներ ա խոսում, դուք համաձայն եք սրան։ Ինքը պետք է պատասխանի, չէ՞ որտեվ այդ սև չամադանը, այն ինչ որ այդ բոզի տղեն Հայաստան խոսում է, դա բերվում է դուրս եւ հաստատվում է, որ տեսեք մենք խաղաղություն ենք ուզում։ Ինչ խաղաղություն։ Ինչի խաղաղություն։ Էսի մաքրում է ինքը այս ռետինը վեկալած ջնջում է։ Շնորհակալություն այդ մարդկանց, որ այս սերտիֆիկատները Շվեյցարիայից ու մնացած տեղերից հանել են արխիվներից։ Բա գնացեք ձեր երկրի դեսպանատունը դուրը ակուրատ տերմին արեք, 10 հոգի, 20 հոգի, 100 հոգի հավաքվեք, իշքան շատ այնքան լավ, ասեք պարոն դեսպան, հիմա մենք հարց ենք տալի, դաժե միտն եմ տալի, հարց ենք տալի ձեզ, պարոն դեսպան, այդ ինչ որ այս բոզի տղեն խոսում է կամ կուլտուրական ասեք, պարոն Փաշուղլին, ես որտե Փաշինյան չեմ կարող ասեմ իրան, պարոն Փաշինյան, այդ ձեր ասած բառով, ասեք պարոն Փաշինյանը, այն ինչ որ խոսում է, դուք համաձայն եք դրան։ Հələ մի հատ տեսեք ձեր երկրի դեսպանը Հայաստանն է ներկայացնում։ Ինչ է ասում։ Եթե կասի խա, այն վաղ այդ հայի համար պատասխանը թող տա ձեզի։ Եթե կասի ոչ, կասես դե եղբայր ջան, միացի մեզի։ Ստորագրա, որ մենք համաձայն չենք։ Այս է այդ տարիների իմ ուզածը, որ ասում եմ, համայնքները պետք է լինեն անկախ եւ գործող եւ պահանջող։ Բա եթե դու համայնքը ունես ու չես պահանջում քո երկրի հարցը, երբ որ դու ներսից տենում ես դուրս, ես դրսից նայում ես ներս ինչա կադը, այդ համայնքները ինչի համար են։ Ինչի համար են այդ համայնքները, ինչի համար։ Քյաբաբ, խորոված, բաստուրմա, կոնյակ, նարդի, ինչի համար, ես հարց եմ տալի։ Իշքան աշխարհով մեկ հզոր համայնքներ ունենք։ Ես այս քանի օրը կմիանամ շատ մեծ համայնքի ղեկավարներից մեկի հետ։ Հələ հասկանանք այդ համայնքում ինչա կատարվել։ Մի քանի օր հետո մենք ունենք այդ եթերը։ Հիմա ես ուզում եմ ասեմ, համայնքները ինչ են անում։ Ինչով են զբաղվում համայնքները։ Աշխարհում Ամերիկա, Եվրոպա, Ռուսաստան, աշխարհում մեկ այդ իշքան համայնքներ ունենք, լոբինգները ինչով են զբաղվում։ Մեր հայրենիքը մեր ձեռքից գնում է։ Ինչ ասում են, լավ, հասկանում եմ, Հայաստանում լրությունա տիրում, որտեղ մարդը վախենում է։ Մի բար խոսում է հենա, հենց մի բար օրինակը հենց այս պահին, ուղիղ հենց այս պահին դադմա հրամանատարը, դադմա հերոս տղեն, դադմա հերոսի աղբերը։ Հասկանում եմ, լավ, 2.5 միլիոնը թող լռեն։ Այն 10 միլիոնը ինչ են լռում։ Ես ինչ ունեմ վախենալու։ Ես չեմ վախենում Նիկոլ Փաշուղլու ոչ մի քայլերից։ Օրինական գիրքը ձեռս է, պատմությունը ձեռս է։ Ես սիրում եմ Սողոմոն Թելելյանին, նա օրինական մարդ է եղել, նա արդարացվել է, ես ինչի պետք է վախենամ, մի հատ հարց տվեք ինձ։ Բարին գնեն, բարին կգործենք։ Չար գնեն, չարի դեմը մենք ունենք իշխանություն։ Մենք ունենք իշխանություն, չի կարա չարը գործի։ Կգործի, դրա պատասխանը պետք է ստանա։ Այ այսօր հիմա ինքը փորձում է իմ աղբորը դադի, ես ասում եմ բոզի տղա, դու իշխանություն չունես Նիկոլ Փաշինյան, ծերով Գասպարի տղու եւ մնացած է մեր հերոս տղեկին դադելու։ Ես բարձրաձայնում եմ իմ ձայնը, չեմ բախենում։ Գիտեք ձեռս, այս չեմ բախենում, բոզի տղա Նիկոլ։ Դե մի փորձի քայլ արա, քայլդ կանես պատասխանդ կստանաս։ Լավ 10 միլիոն մեր հայրենակիցներ, աղբերներ չան։ Թող քույրերը մեր աղոթողներ լինեն։ Բայց ուր են մեր ուժեղ տղեկը, հզոր տղեկը, որ երկիր գնացել ենք, կայացել ենք, որ երկիր գնացել ենք, ցույց ենք տվել մենք ով ենք, որ երկիր գնացել ենք, Սողոմոն Թելելյանից ենք խոսել, Շարլ Ազնավուրից ենք խոսել, հերոսներից ենք խոսել, Մոնթեից ենք խոսել, թագավորներից ենք խոսել, որ հիմա գալերիան այստեղ մեր քաղաքի մեջ սարքել եմ 50 թագավորների մեր անունն է։ Ինչի չեք խոսում։ Ինչի չեք խոսում, այդ էլ հո գումար չի, ոչ գումար ենք ուզում, ոչ քո ինչ-որ մի բանն ենք ուզում, որ ասես եղբայր 30 տարի հազիվ սարքել եմ, ինչ ես ուզում, վախենում ես կյանքից, վերխես ասում ես հայ եմ, Քրիստոսը մեզ ցույց է տվել արժանապատիվ լինելը, Քրիստոսը մեզ ցույց է տվել զոհաբերություն լինելը,
թե Ռոստամը չէր ուզում ապրեր, թե Ռոստամի տղեն չէր ուզում ապրեր, թե մնացած աղբերները ջայել մեր 5000 երեխեքը չէին ուզում ապրեին։ Նրանք գիտակցելով գիտեն ուր էին եթում։ Իսկ մենք տակ տեղը նստած դրսում վախենում ենք խոսել եւ պահանջել։ Ոնց կարա այդ դատավորը Գագիկ Հարությունյանը, որ հիմա դատում է Սերոբ Գասպարյան, ես ասում եմ, չդա Աստված, որ հանգարց ինքը ինչ-որ սխալ բան ասի։ Ես օրհնում եմ այդ մարդուն, թող իր միտքը փոխվի։ Թող ինքը հագարակ գնա այդ սատանայի առաքյալներին, որ այսօր ոնց կարա հերոսի աղբորն ու կռված տղուկ իր ձեռը ոնց կա, իր լեզուն ոնց, ես ասում եմ, այդ քնիչը ինչ ձևյա հոգի տալու։ Ինքը այդ քնիչը, որ ինձ լսում է, ոնց է ինքը պատկերացնում այս ամեն ինչը, այս տեսակ մարդու աղբոր ինքը դադի։ Ոնց։ Եթե ինքը կարա հերոսի, որ աղբեր ու տղա է, աղբեր եւ աղբոր որդիա կորցրե, այդ տղու վրա գործ սարքի ու չի կարող ապացուցի, ոչ մի թուղթ չկա, արած մենք լավ, ես ունեմ հատուկ advokatներս, որ բերվել է այդ թուղթը, իմ մոտն է, նայում են, ասում են լավ, լրիվ սպիտակ, չկա, ոչ մի բան չկա։ Իմ advokatներն ասում, կարող է ինչ-որ մի բան իմ աղբերն արել, ասում է ոչ, որ մի քնիչը կարար այդ չգիտեմ ինչ ասեմ ես դրան, որ մի քնիչը կարար հերոսի աղբոր վրա, որ տնից 2 հոգի զոհ ու այս ձևի 5 ամիս բռնել մարդուն կտրեն ամեն ինչից։ Այսօր մենք ասում ենք Հայաստան մեր երկիր, մենք սիրում ենք, մենք չենք սիրում երկիրը, մենք չենք սիրում մեր հերոսներին, մենք չենք սիրում մեր եկեղեցին, սուտ ենք խոսում, մենք չենք սիրում։ Կապնվենք մի հատ դատարան, տենանք ինչա, ոնց հանդեղ այդ վիճակը։ Հետո ասում ենք հայրենիք, հայրենիքի հերոսներին սպանեցին, հայրենիքի տղեկին սպանեցին, ասում ենք հայրենիք։ Թե դու գիտեք ավելի ուժեղ եք շատերդ, այն հերոսներից, ալո, ինչ վիճակ ա դե։ Հա, ձեզի չեն թողե մտնեք մեջը։ Դե տես ինչա ես էլ հա Պարզա դու ես եթերի մեջ եմ լավ, այնց որ հիմի սկսել արդեն դատը։ Լավ, լավ։ Ահա։ Ես արմանում եմ, թե Աբովյանում խեն դատում պարոն Գասպարյանին մեր։ Աբովյանը ուր, Արմավիրը ուր։ Նոր ասեց մեր աղբերը, որ այնքան փոքր դատարանա, որ 10 հոգի մարդ կարա մտնի մեջը, բոլորին այնտեղ չեն կարել, մենակ ամենամոտ հարազատները կարող են մտնել, որը սա էլ արդեն մտածված, ես նորից ասել եմ, չէ, ուղղակի ես չեմ ուզում իմ մտքերը դեռ բարձրաձայնեմ։ Ես ուզում եմ, որ Գագիկ Հարությունյանի խնդրած լինեմ, ասեմ եղբայր, այդ որոշումները չկայացնես, կկայացնես մեկ որոշում, ազատություն մեր հերոսին, ազատություն մեր հերոսին, որովհետև հերոս դադելով դու կկորցնես քո սերունդը, ոչ թե սա հիմա ես ասում եմ, որ ինքը վախենա, չէ, որովհետև այդ հերոսներն են եւ այս հերոսներն են պահել մեր երկիրը, դրա համար իմ խորհուրդը բոլոր դատավորներին զգուշ մնալ հերոսների, թե հերոսների ընտանիքների հետ, շատ զգուշ մնացեք, որովհետև կյանքը բումերանգ է։ Իսկ եթե այդ հերոսները կյանքը չտային, այսօր դու դատավոր չէր լինի, այսօր դու քո տեղում չէր լինի, այսօր դու այդ գումարը չէր աշխատի, բայց ես ասում եմ, եթե դու հերոսներին դատես, այդ քո սիրած փաշուղլին քո երեխոնա տանելու, ուզի չուզի, ինչքան է դուք փորձեք սաղին փախցնեք ձեր երեխեքին, բայց դուք այդ սրի տակ գնալու եք։ Դրա համար իմ կոչն է բոլոր դատավորներին, դատախազներին եւ քննիչներին, ուղղակի երբ որ տալիս են գործը հրաժարվեք, ուղղակի հրաժարվեք, իսկ եթե դուք պաշտոնից վախենում եք, դա ժամանակավոր է, այդ պաշտոնը ձեր հետ դուք չեք տանելու, ձեր
գերեզման չեք տալու դեր հետ, բայց ձեր անունը, օրինակ ես պատկերացնում եմ, եթե ես այդ քննիչին հանդիպեմ, նայեմ իր աչքերին ու ասեմ, ոնց կարացիր ես գործը սարքել այդ աղբոր վրա, ոնց, որ այսօր տղա ջան դու ապրում ես ու դարել ես քննիչ, այս աղբերների այրան գնով ես դարել, այս աղբերները եթե չկռվեին, դու այսօր արդեն որպես զինվոր մահացած կլինեիր սահմանում, ու այսօր քննիչը գործարքում, այսօր քննիչը լում դադարանից փախնում է, այսօր քննիչը սուտ բաներ վկայություններ փորձում ումը կարանա բերի, բայց չեն գալի, մարդիկ չեն գալի, ուղղակի չեն գալի, որտեղ հասկանում են ում հետ գործ ունեն։ Թե ես հիշում եմ, երբ որ Վենայում մենք ցույցեր էինք անում, Հովազի դրոշը բարձրացած գնում է, ես մի պահ շատերը չջոգեցին, բայց իմ կողքի մարդիկ դա հասկացան, երբ որ ալվերները տեսան դրոշը, որտեղ այնտեղ մենակ հայկական դրոշ էր, իսկ ամենամեծ դրոշը Հովազների դրոշն էր։ Ես հիշում եմ դրանց վայնասունը, թե ինձ ձևի էին ոռնում այդ դրոշի վրա, որտեղ նրանք ճանաչեցին այդ դրոշը, իսկ այդ դրոշը չի հարգում մեր հայրենակիցը, այդ դրոշի կրող տղեկին չի հարգում մեր հայրենակիցը, էդի գլնի դադախած, էդի գլնի քննիչ, էդի գլնի դատավոր ու մնացած կառույցները չեք հարգում, եթե դուք չհարգեք, դուք էլ չեք հարգվելու, գալու է այդ ժամանակը, գալու է այդ գրքի հեղինակների ժամանակը, այս գրքի հեղինակները շատ ես մի հատ բան պետք է ավելացնել տամ այս գրքի մեջ, որ իրանք արդարացման, մանավանդ Սողոմոն Թելելյանը, բայց այդտեղ մի հատ բայց կար, այդ թուրքերի նավոտկեն տվողը ով էր, ես գիտեմ, որ հայ պետք լինի, այդ տների, քաղաքների, արխիվների նավոտկա տվող էլի հայ ա եղել, շատ տեղերում, մեր խնդիրը սիրելի հայրենակից, ոչ թե թուրքն ու թշնամին է, մեր խնդիրը հայ ազգանունով կրող հայ տեսակն, նախանձը, խանդը, աթոռակռիվը, սա է մեր խնդիրը, հենց սա է մեր խնդիրը, մեզ չեն կարա ծնկի բերեն, մեզ ծնկի բերողը մեր ամենամոտ մարդիկ են, քո բարեկամը, քո հարևանը, քո ընկերը, քո ամենամոտիկ հարազատը, եղբայր քուրը, օտարը երբեք չի փորձի մտնի այնտեղ, որտեղ որ դու փագես, թույլ չես տա։ Օտարը երբեք չի կարա բայրակթարը ուղարկել 3 հոգու համար, որ արժեր $1 միլիոն, ինչքան եթե չեմ սխալվում։ Բալա նուժելի որտեղ գնում եմ հպարտանում են, խոսում են Հովազից, Ռոստամ Կացմանին հարգում են, հարգանքով են մոտենում։ Բալա դուք ձեզ հարց չեք տվել 100 հոգանոց ջոկատը 50 մետր 3 հոգի։ Եթե նավոտկեն խփեր, պետք է խփեր այդ 100 հոգանոցի մեջ։ Ինչի խփեց 3 հոգու մեջ։ Այդ ինչ ռազմետկա էր աշխատում, որ եկավ միլիոնանոց բայրակտարը խփեց մենակ Ռոստամին։ Ու մենք այսօր ուզում ենք դա հավատալ։ Ու մենք ուզում ենք այսօր դա ընդունենք, որ այո, ինքը զոհվել է հանուն հայրենիքի, բայց այդտեղ հարցը ով արեց, ով էր սրա հեղինակը, ոչ մեկ չի ուզում իմանալ դրա մասին։ Եթե դու չիմանաս ու դրա դեմը չառնես, հաջորդը դու ես, հաջորդը քո որդին է, հաջորդը քո եղբայրն է։ Դրա համար ես չեմ ուզում, ես իմ պարտքն եմ կատարում, ես չեմ ուզում հաջորդը լինի իմ հարազատը։ Իմ քրոջս տղեն զոհվել է, երկրորդ անգամ գնալով։ Ես ոնց կարամ իմ փոքր աղբորս Այրունը ուրանամ, իմ համար, իմ տղու համար, իմ տղեն, որ այսօր ասում է ես հայ եմ, իմ աղբորը մնացած աղբերների այրան գնով է ասում։ Այսօր մենք մնացել ենք դեռ քրիստոնյա, այ հիմի թեքվեմ այդ քրիստոնյաներին, հա, որ ասում ենք, օ, մենք հոգևոր ենք, մենք էս ենք, հարց եմ տալի։ Ոնց։ Ոնց կարա 240,000 քառակուսի մետրանոց պետությունը դառնա 29,000 ու մենք հարմարվում ենք։ 10 միլիոնից ավելի հարմարվում է։ Այսօր լաստով Արմավիրի մարզը դա արևմտյան Հայաստանը ոչ մեկը չի վերցնում հեռախոսը, գոնե ասի բոզի տղա, ես համաձայն չեմ։ Ես խոսեցի մեր եղբոր հետ Գերմանիայում, որ ես ասեցի, պետք է ես իր հետ ունենամ շատ աջելի մի եթերներ, մի հատ եթեր չէ, մենք ունենք շատ եթերներ, շուտով ես դադագան ես հարցերը պրծնենք, որ 350,000 օրինական
ժառանգորդ ունենք Արևմտյան Հայաստանի, օրինական։ Դուք հասկանում եք դա ինչա։ Ոչ մի պետություն մեզ չի կարա մերժի։ Այն Նիկոլի ուզածը գիտեք ինչա, ինչի է տանում։ 350,000 օրինական քաղաքացի պասպորտով, որ սա իմ պետությունը, սա կատաստրոֆ իմնա։ Ինքը ուզում է դա ջնջի։ Այս սրա համար են տղեկը սպանվեն, այս սրա համար են տղեկը բերդում նստած, այս սրա համար են շատերը երկիր չեն կարող մտնել։ Այս է խնդիրը։ Հիմի հասկանում եք ինչ են ուզում անել։ Սահմանադրություն փոխելով, հանելով այդ 350,000-ի անուն ազգանունը, այդպես բան չեղել։ Կային եմ ասում եմ, մեր երկիրը կատաստր չունի։ Դուք հասկանում եք, լավ, բոլորը տեղ տուն ունեք։ Եթե պետությունը քարտեզը կատաստր չունի, նշանակա քո տունը օդի վրա է։ Բակ ումն է պատկանում ինքը։ Դաժե երեխան, որ ինքնաթիռի մեջ ծնվում է, օդում, անոտ տարածության մեջ։ Նայում են սատելիտով, որ երկրի վրայով անա թռե, ասում են, այս ինչ երկրի քաղաքացի է ինքը։ Եկ ոչ թե քաղաքացի, այս ինչ երկրում է ծնվել։ Միակ բոզի տղեն է, որ այս 2025 թվում կայնում է աշխարհով մեկ ասում է, որ մենք կատաստր չունենք։ Լավ, կան մարդիկ, որ ուսում չունեն, կան մարդիկ սովորած չեն։ Բալավ են սովորած մարդիկ ինչի չեն մտնում, ասում դու աննորմալ չես։ Ես ինքս փորձեցի փոքր ինքնաթիռով, շատերը գիտեք, ես այդ հոբին ունեմ, ինքնաթիռ քշելու, թռնելու հոբի ունեմ։ Երբ որ մենք ինքնաթիռը շարժեցինք դեպի Հայաստանի Հանրապետություն, абսուրդային մի հատ բան կատարվեց, 3 սահման տվեց։ Ադրբեջան, Հայաստան, Ադրբեջան։ Ես հետ գցել եմ իմ գրառումները իմ էջում, ոնց ենք մենք գալիս, մոտենում ենք սահման, ես հարց տվեցի, Նիկոլ, հիմի որ դու ասում ես կատաստր չունենք, բոզի տղա, հիմի ես որպես ինքնաթիռի վարորդ, ում հետ պետք է խոսեմ, որ ինձի իրավունք տա իջնելու, եթե դու կատաստր չունես, օդային սահմանը ոնց է աշխատում, հարց տվեք, լավ, ասելով ոչի, ես կարամ շատ բան ասեմ, հարց տվեք, օդային սահմանը, եթե դու ասում ես այս հողերի կատաստրը չկա, ինքնաթիռը որ անցնում է, ում հետ է կապ, որ դիսպեչերի հետ է կապնվում, հարց տվեք, դա նժել է դելա դժվար հարց տալ։ Հիմա մտեք, եթե հարց տվեք, եթե Նիկոլ Փաշինյանը ասում եմ ձևերը, ասում է կատաստր չկա, նշանակա պետություն չի, ինքը պրիզնատա գա, որ մենք պետություն չենք, լավ, ով ենք, օդում ծնված մի երեխա, որը կորոշեն, որ երկրի վրայով ենք անցել եւ այդտեղ այդ դրա բանը կունենանք, մենք քաղաքացիություն, ինքնությունը կունենանք, հա։ Ուրեմն ձեր տները կարան գան վերցնեն, դու կատաստր չունես։ Եթե քո երկրի սահմանը կատաստր չունի, քո տունը չի։ Հա բոլորը եղել եք կատաստրում, գրանցում եք ունեցել, գրանցումից եք դուս եկեք մտել եք, ո՞նց կարաս դու կատաստր չունես։ Եթե պետությունը պետականորեն կատաստր չունի, ո՞նց կարող է քո տունը օրինական լինի։ Նշանակում է օրերից մի օր սահմանադրությունը փոխվելու ժամանակ կգա մի օր, որ կգանք ասեմ բարև ձեզ։ Հիշում եք, այս ինչ թվին, այս ինչ օրը Նիկոլ Փաշուգլի անունով մեկը կար, այո, հիշում եք։ Հիշում եք, որ ձեզի ասում էր, որ դուք կատաստր չունեք, այո, հիշում եք։ Ասել է, դուք լուռ եք մնացել, ճիշտ է։ Դե ինչ իմանանք։ Միշտ դենցա, ես չգիտեմ, ինքն է մեղավոր, դա մեր բանն է, ապրավդանին է, ինքն է մեղավոր։ Կասի գիտես ինչ կա, ինքը ճիշտ էր։ Սա գտնվում է Թուրքիայի Հանրապետությունում, որտեղ այն թվերին սենց է եղել։ Այ դրա համար ձեր պետական այրերը փոխեցին սահմանադրությունը, որ աշխարհին հասկանալի լինի, թե որ կատաստրում եք դուք գտնվում, ումն եք ենթարկվում։ Սրան է տանում։ Մարդ պետք է իշքան անուղեղ լինի, որ չհասկանա։ Եթե մեկը կայնում ասում է երկիրը կատաստր չունի, թուղթ չունի, ուրեմն անտեր է, այդ երկիրը անտեր է, ով ուզի կարա տիրանա։ Ու մենք 10 միլիոն հայրենակիցներ, դոկտորներ, պրոֆեսորներ, չգիտեմ, գիրք գրողներ, այնտեղ չգիտեմ, ով ուզում է այդ ամենահզորները լռում են։ Չեմ ասում էլ մնացած ժողովուրդը։ Բոլորը լռում են։ Եզակի մարդիկ կա, որ բարձրացնում են գիրքներ, բերում կողմ են Նիկոլի համապատասխան, ասում են, այ բոզի տղա։ Այս ինչ թուղթ է, կատաստրի թուղթն էլ այստեղ կա։ Մենք ունենք մեր Հայաստանի կատաստրի թուղթը, դրա համար ես կփորձեմ մեր Արմանի հետ, Արամի հետ, միտեղ ես
ունեի կարդացել։ Արամի հետ ես կապի դուրս կամ այս քանի օրը։ Մեր պարոն Արամը կբացատրի մեր հայրենակիցներին։ Մենք ունենք կատաստրի թուղթ թե չէ։ Հələ տենան գլը ինչ է ասում ստեղ։ Այս երկիրը կատաստր ունի թե չունի։ Հասարակ մի հատ բառ ասեցի։ Օթային սահմանը ոնց է A ինքնաթիռը B գնում մեր երկրի տարածքով։ Ումն է դիսպեչեր որպես ումն է ասում, կարելի է մտնել երկիր թե չէ։ Եթե դու կատաստր չունես, ինքնաթիռը չի կարող թռչել քո երկրով եւ քեզ երկրի վրա ասի գիտես ինչ կա, ինձ թույլատրում որ մտնեմ քո պետություն։ Հասկանում եք ինքը ինչ ասէ, որ մենք պետություն չենք, մեկ երկիրն է Պակիստանը, որ չի ճանաչում քեզ երկիր պետություն Հայաստան աշխարհ։ Պակիստանն է դա։ Եթե չեմ սխալվում, Պակիստանն է։ Պակիստանը Աֆղանստանը չէ, Պակիստանն է, եթե չեմ սխալվում։ Աշխարհում մի հատ պետություն կա, որ քեզ չի ճանաչում որպես երկիր, որպես pedagogiություն, պետություն։ Կոնկրետ չի ճանաչում քեզ։ Դրա համար չունի ոչ մի դիվանագիտական կապ Հայաստանի հետ։ Ոչ մի։ Սա է մեր խնդիրը։ Ապնում ենք նորից դատարան, տենանք 10 հոգուց ավել մարդ թողել են մտնել դատարանում, թե չէ։ Այսօր փոխանակ մենք մեր հերոսների հետ, մեր աղբերների հետ, մեր երկրի հզորության համար մտածում ենք, թե որ ալով, ինչ նորություն կա աղբերս։ Հələ չի սկսվել։ Բայց ինքը եկել է արդեն իրան բերել են տեղում է ինքը։ Չէ, ինքը արդեն տեղում է, չէ, Սերոփա։ Իսկ ոստիկաններ Гражданский նավթարում, հա, կողմերը։ Պարզա։ Լավ, կապի մեջ աղբերս։ Դա դեռ չի սկսվել, գրանցները լցվել են, մի քանի հատ էլ ոստիկան են լցվել, ու 10 հոգուց ավել չեն թողում դատարանի մեջ գտնվելու։ Ինչ պատճառով որ դատարանը շատ փոքր է։ Ասենք Արմավիրի քաղաքացուն տանում են Աբովյան, դատում են։ Ես չեմ կարող հասկանամ այդ մարդուն Աբովյան ինչ են տարել։ Չեմ կարող հասկանամ, այդ էլ չեմ կարող հասկանամ, թե Աբովյանը այդ ինչ գործում էր։ Ոչ հանցագործեր, ոչ Աբովյանում էր կատարվել, ոչ Աբովյանում էր ինչ-որ բռնել մարդու, Աբովյան տանում են ինչ անեն։ Սա է մեր խնդիրը, սիրելի հայրենակիցներ ջան, սա է մեր խնդիրը, որ մենք թույլ ենք տալի մեր հերոսներին, քո հերոսին, քո աղբորը, իմ աղբորը, մնացած աղբերներին դատելու ուղղակի, չգիտեմ, ախր անուն չկա դնելու, որ ասեմ գիտես ինչ կա, էսի արելա սրա համար դատվում է։ Երբ որ նա հերոսաբարել դոժե մի բան արածն է, կասե աղբեր լավ ես արել ես, լավ ես անում դատում ես քո ցավը տանեմ, մենք կտանենք այդ մնացածը առաջ, ախր բան չկա։ Թղթերը վացում ենք, կարդում ենք, իմ advocatների հետ ստեղ խորհրդակցում եմ, կարդում ենք, զանգում ենք Հայաստան, հələ մի հատ էլ նայեք այս ամեն ինչը։ Խնդում են ուղղակի։ Խնդում, ուղղակի ասում են, էսի абսուրդ է, սա բան գոյություն չունի։ Ես ասում եմ, ես դառնում եմ այդ քնիչ կոչվածի վրա, որ այս տեսակ մարդկանց կարում է գործ սարքի, ոնց են իրանք ապրում, ոնց են այդ հացը ուտում, ոնց են այդ ինչ երազ են տենում դրանք, լավ, ես ուզում եմ հասկանամ այդ մարդուն, ես ուզում եմ, ես օրից մեր տենալ եմ այդ քնիչ արդեն տամ ասում, լավ, դիացի Նիկոլներ մեղավոր, պետքան էիր, հրաժարվեիր, 200,000-300,000 դրամը դեր կարևոր, այս տղեկի արունը այդքան արժեր արա, որ դու գործ ես սարքում մարդու վրա, ստեղ ընդեղ էլ էթմես փորձում ես տենասել ումը կարած կծնես։ Սա է խնդիրը։ Մենք մի պահ ուզում ենք ընդմիջում տալ, հասկանանք հենց որ նորություն ունի, ես կմտնեմ, ոնց հասկացանք հետաձգում են, մի 20 րոպե ընդմիջում տանք եւ ելիք միանանք ուղիղ եթերում։ Մնացեք մեր հետ,
սիրելի հայրենակիցներ, այն ինչ որ ասում եմ, խնդրում եմ ձեզ, բարձրաձայնեք եւ պահանջեք։ Եթե ոչ, մենք կկորցնենք մեր երկիրը, մեր երկրի հզոր եղբայրներին, հրամանատարներին եւ շուտով մենք չենք ունենալու Հայաստանի Հանրապետություն։ Սա է այս ամեն ինչի տանող խնդիրը հենց սա է։ Դրա համար իմ կոչը մեր սփյուռքում մեր հայրենակիցներին ոտքի կայնեք, արտահայտվեք, բարձրաձայնեք եւ մի վախեցեք այս բոզի տղեկից։ Արա 120 հոգին 10 միլիոնին աշխը վախցրել է։ Հասկանում եք, դրսի աբսուրդ է։ Աբսուրդ է։ Ես ուղղակի ասում եմ, չտա Աստված, որ ես դրանց հետ այդտեղ հանդիպեմ կամ ինչ-որ մի հատ երկրում կամ ինչ-որ մի հատ տեղում։ Ասենք ինչ պետք է ասի ինձ, ինչ պետք է ասի։ Ճիշտ խոսալուց համար ինչ պետք է ինձ հետ կարողանային քանի։ Ինչ։ Պետք է ինձ դադի տա, թո տա։ Պետք է կան հետս հաշվառած, թող կան։ Թող կան։ Սենց հերոսները մեզի այնքան բան են սովորացրել, մանավանդ այս գրքի հերոսներ, օրինական է, օրինական, անօրինական գիրք չի։ Թող փորձեն արա։ Թող փորձեն, բայց նրանք գիտեն ում հետ են փորձում։ Նրանք փորձում են անհատական բռնեն ու վախացնեն, որտեղ գիտեն 10 միլիոնը լռում է։ Այ որ 10 միլիոնից 1 միլիոնը ոտքի կայնի, հավատացնում եմ, այդ բոզի տղեկ ինքնասպան կլինեն։ Այ երբ որ արցախցիները 150,000-ից 50 հոգին 50,000-ը կանգնեին հրապարակում, մնացած հայրենակիցները գային եւ բոլորս միասին, նրանք ինքնասպան կլինեն։ Այդ բախկոտ, արասկի դրանք քուչա դուրս չեն եկել։ Հələ մա դրանց ռոժին ու ռեխին նայելը։ Ես որ Նիկոլի ռոժը նայում եմ աղբորս հերոս աշկերին, ասում եմ լավ էս բոզի տղեն կարա էս աղբորը դադի։ Հələ մա պատկերացեք Սերոփի Նիկոլի այսպես հանդիպում։ Ինի չի կարա դաժե Սերոփի աշկերին նայի։ Չի կարա դաժե Սերոփի աշկերին նայի։ Ու այդ բոզի տղեն փորձում է 30 տարվա կռիվ տված տղուն հերոսի աղբորը, որ տնից 2 հոգի տվել է երկրի համար, ու այսօր նստած կաբինետի մեջ ասում է դատեք, բոզի տղա։ Ես ասել եմ, Նիկոլ, դու սատկելու ես։ Ես համաձայն չեմ այդ ընդդիմադիրների հետ, որ ասում են, թող գնա աթոռը, ոչ։ Աթոռդել հետը մտցնելու են կնգատ ու քո համապատասխան տեղարա։ Լավ հիշ, բոզի տղա։ Դու հերոս դատես, դու հերոս տղեկի սպանես, դու իմ երկիրը պղծես այս տեսակ։ Այդ հեծանիփի դեմ որ նստվեց, այդ մասը պետք է հանվի։ Դու պետք է նստես այդ հեծանիփի ձողի վրան, արա։ Ես խորհուրդ կտամ, երբ որ գա այդ օրը, հիշեք այս ուղիղ եթերը։ Պատժելուց մի հատ հեծանիփ կբերեք առանց ցիդիլոյի, որ նստեն են մարդու կնիկ այդ ցիդիլոյի, հետո նոր արդեն կպատժի երկիրը մեր ժողովուրդը դրանց։ Շուտով կհանդիպենք, մի 20 րոպե պաուզա տանք, սիրելի հայրենակիցներ, նորից